Եվրոպայում, եւ Ավստրալիայում մենք սպասում ենք եւ մտածում ենք այս պահը։ Այս օրվանից մեր պայքարը ձևակոխում է նոր փուլ։ Ցեղասպանության ճանաչումը դա ինքնանպատակ չէ, դա մեր բարոյական պարտքն է։ Բայց մենք ունենք ևս կարևորագույն պարտք, որը հիմա ենք սկսում իրականացնել։ Կկարագրում մեր ողջ ողբերգությունը։ Այն, ինչ կատարվեց մեզ հետ, նկարագրվում է մեկ այլ բառով՝ պատրիոտիզմ, հայրենազրկում։ Եվ այսօրվանից մենք պայքարում ենք, մենք շարունակում ու սկսում ենք նոր պայքար, պայքար հայրենազրկման հետևանքները վերացնելու համար Արցախում եւ Արևմտյան Հայաստանում, Նախիջևանում եւ ամենուր որտեղ որ մենք ունենք միջազգային օրենքով պատմական եւ բարոյական իրավունք, մեր պատմությունը ողջ է, ցեղասպանությունը չի վերջացել։ 15 թվականին ապրիլին 200 հայ մտավորականներով սկսված ողբերգությունը շարունակվում է այսօր, երբ որ 200 հայերի պատանդ են պահվում Բաքվում, եւ մենք ոչ մի վարքյան, ոչ մի օր չենք դադարեցնելու մեր պայքարը։ Ձերս այդ ճանաչումից հետո անցնում ենք պատրիոտիզմի, հայրենազրկման ճանաչմանը եւ վերացմանը։ Մենք չենք պարտվել, քանի պայքարում ենք գեծի ազատ, անկախ Հայաստանը։ Ազատ, անկախ Հայաստան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։